Երևանի քաղաքապետարանում վերջին 4 տարիների ընթացքում պարգևատրումների գումարը ավելացել է 7 անգամ։ Ես հիմա, որպեսզի փաստերով խոսենք, մի քանի տվյալ ներկայացնեմ։ Ուրեմն 2024 թվականին քաղաքապետարանում Երևանի պարգևավճարների գումարը կազմել է 458 միլիոն դրամ։ 2025 թվականին արդեն աճում է 714 միլիոն դրամ։ 2026 թվականին արդեն կտրուկ է աճում։ Ուրեմն պարգևատրումների համար նախատեսվել է 1 միլիարդ 128 միլիոն դրամ։ Ու ամենազավեշտալին ո՞րն է, ինչքան որ նախատեսել են, որ պիտի տուգանեն մեր քաղաքացիներին, այդքան էլ նախատեսել են իրենց պարգևատրումների համար։ Այսինքն, հարգելի քաղաքացիներ, դուք լավ իմացեք, որ ձեզ Երևանի քաղաքապետարանը տուգանում է, որպեսզի հետագայում իրենց պարգևավճարներ բաժանեն։ Ուրեմն տուգանքների համար, վարչական իրավախախտումների տուգանքները իրենք նախատեսել են, որ պիտի աճեն 31,8%-ով եւ կազմեն 1 միլիարդ 500 միլիոն դրամ, իսկ կրկնում եմ, 26 թվականի պարգևատրումների համար քաղաքապետարանը նախատեսել է 1 միլիարդ 128 միլիոն դրամի պարգևավճար բաժանել։ Ինչքան տուգանում են, այդքան էլ պարգևավճար են իրենց բաժանում։